Սիրելի հեռուստադիտողներ, շնորհակալություն ենք հայտնում քրիստոնեական առաքելություն հայոց եկեղեցու կողմից շնորհավետ կանչ հաղորդմանը հավատարմորեն դիտելու եւ աջակցելու համար։ Հրավիրում ենք ձեզ եւ ձեր ընտանիքներին մասնակցելու մեր եկեղեցու բոլոր գործունեություններին Կիրակի ժամը 1-ին հայերեն եւ 3-ին անգլերեն լեզուներով։ Նույնպես ուրբաթ ժամը 7:30-ին Սուրբ Գրքի սերտողությանը։ Ունենք տարբեր ծրագրեր բոլոր տարիքի անձանց համար։ Սպասում ենք ձեզ։ Բարև ձեզ հարգելիներս, ձեր հետ են Հակոբը եւ Էդգարը, անառակ որդիներ հաղորդումով։ Այսօր մենք ուզում ենք խոսալ նորից վերադառնալ խոսալու miracle-ների մասին, այսինքն հրաշքների մասին։ Աստված մեզի շատ երկար, դժվար, մութ ճանապարհներից ազատ է բերել ու այդ ընթացքում բավականին հրաշքներ է կատարել համ իմ կյանքում, համ Հակոբի կյանքում։ Այդ ժամանակ ես որի մի դեպքի մասին եմ պատմելու, որ ինքս եմ անցել, Աստծո հետ ընդհանրապես կապ չունեի, արդեն հիվանդությունս այնքան էր բարդացել, որ թույնը լցնում է երակներիս մեջ ինքս։ Դա մի ուրիշ կատեգորիա է, նարկոտիկի օգտագործման, որի նման մութ ու սև ու բարդ աշխարհ ես էլ չեմ հանդիպել օգտագործելուց հետո։ Տանում է լրիվ ուրիշ տեղ, թե մտքով, թե ֆիզիկապես, կենթանական մի հատ բան ես դառնում, շատ պարզ զգացում է, ոնց է սատանան վերցնում քո մարմինը օգտագործում իր ամեն ուզած գործի համար։ Շատ հետաքրքիր է, երբ որ կորցնում ես ինքը տիրապետումը չի ասի, բայց կամք։ Պետրոս առաքյալի ասած այստեղ այնքան լավ է տեղավորում, անում ես այն, ինչ որ չես ուզում անես, ու չես անում այն, ինչ որ ուզում ես անես։ Պարզ, շատ պարզ ու հանդարտ կյանքը շարունակվում է, բայց լրիվ հակառակ քո կամքի։ Դրսևորում ես քեզ որպես տղա, որպես անձնավորություն, հայ, ապրում, քայլում, շնչում ես, բայց լրիվ ուրիշ, ոնց որ մատորը լրիվ ուրիշ ձև է աշխատում։ Ֆունկցիաները լրիվ խառնված, լրիվ ուրիշ, լրիվ սատանայական, անօգուտ, անարդար բաների վրա ես աշխատում։ Ես նմանսից մի հատ դեպք կպատեմ, շատ անձնական է, բայց այսօր մեր իմաստը ինչն է այս բաները պատմելու մեջ, որ հարգելիներս մեկը կա այն մյուս կողմի վրա նստած էկրանի, որ նայելու է այսի Հակոբ ջան, ու չկարող է նույն էքսպերիենսի մեջ չի, մեկը կարող է նայ այսով այս նարկոմանները այս ինչ են արել, ինչով են զբաղվել, բայց շատ հավանական է, որ մեկ ուրիշը կա, որ շատ նույն իրավիճակով անցել է, ու հիմա տանջվում է, մտածելով, որ բավոր սենց զախտեր էր ելնում, բավոր սենց ալնում, ուր էր Աստված, կամ ես շատ հեռու եմ արդեն ես ամեն ինչից հույս լույս ամեն ինչ կորցրել է, կամ մի հատ ծնող է հիմա նայում, որ ասում է իմ տղան իմ աղջիկը նենց տեղ է, որ դու չես տեսել, չգիտես դրա մասին, նենց մութ, նենց չար բաների մեջ է, որ անհնարին է Աստված իրան հասնի։ Այսօրվա խոստովանությունները, մեր կյանքի իսկական պատմությունները երևի չէ, հենց այդ մարդկանց է հույս տալու։ Հույս ենք տալու այն ծնողներին, այն հարազատներին, ովքեր արդեն հոգնել են, տանջվել են, էլ չեն աղոթում, էլ հույս չեն դնում։ Ուզում եմ, որ իմանաք հարգելիներս, ամենախոր, ամենամութ, ամենաանհնարին փոսից Աստծո համար անհնարին բան չկա։ Մարդ, որ նայում ասում է հնարավոր չի, ձև չի, դու չգիտես, դու չես տենում ինքը ինչ անում, ես այսօր վկայելու եմ, որ հնարավոր է, որտեղ դու էլ չգիտեր ես ինչով էի անցնում։ Մարդիկ, որ ինձ նայում են, էլ անհույս էին ելնում։ Բայց իմ մաման, որոշ բարեկամներ, որ դեռ կողս են, կինս հավատարմաբար վստահել են ու սպասել են Աստծուց ու Աստված արել է այն, ինչ որ անհնարին էր մարդկային աշխարհին։ Հիմնականում ես իմ առօրյաս վերջերս արդեն այդ որ հիվանդությունս այդքան խորացել էր, որ սկսում ես օգտագործել երակային կերպը, կազմված էր հիմնականում օր ու գիշեր տունը չէի լինում, եթե օրեր ելնում էր, որ գալիս էի տուն, դա լինում էր ցերեկը, երբ որ երեխաս դպրոցում էր, կինս աշխատանքի, որտեվ այնց վիճակում ես դու, որ մեր հայկական խասյաթն է, էլի չիմանան, որ կայֆեր կայծերի մեջ ես, հա, ու այդ վիճակում, ասենք, ինչքան է փորձես, ինչքան է քեզ պահես, էլի կողքից երևում է, որ այս մարդու հետ ոնց որ մի երկու շարիկ լավ չի։ Սա հիմնականում գալիս է տուն ցերեկը, եթե կլողանայի, կփոխվեի, չգիտեմ, սենց բաների մեջ, ասենք, էլի օրվա մեջ, որ տանը մարդ չլներ։ Այդպես մի օր էր հիշում եմ, օրերով տունը չէ եղել, եկա տուն,
լողացա, փոխվեցի, նստեցի, տունը մարդ չկար, խախանդ էր, սովոր չեմ այդ ժամանակ խախանդի, որտեվ այդ արագությունը, այդ խրուստալը, որ ասում են, այդ անիծվածը մի վարքյան չի թողում նստես։ Միշտ անիմաստ ուղեղը շարունակաբար աշխատացնում, միջև որ գժվես։ Խախանդ պահեր, նոր է լողացի դուս եկի ապե, հագնվեցի դուրս գալուց առաջ, ասի մի հատ օգտագործեմ նոր դուրս գամ, ասենք խախան։ Շատ սովորական է, թե ոչ մի արտարոտ բան չկար, պատրաստեցի, լցրեցի արդեն գլանակի մեջ ու լցրեցի երակս, հենց մի անգամից զգում ես այդ պահին, մի անգամից այդ չարիքը, որ երբ որ երակային ես օգտագործում, քանի որ ոչ մի սիստեմով չի անցնում պաշտպանական, մի անգամից հասնում ատեղ, տեղի վրա, մի անգամից զգամ ես, մի անգամից փոխում ես, դառնում ես լրիվ ուրիշ բան։ Այս անգամ մի հատ ուրիշ բան եղավ ապե, հասկացա, որ ինչ-որ մի բան սխալ է, շատ շուտ, տեղի վրա հասկացա, որ մի բան սխալ է։ Շնչառությունս էր սկսում կտրվել ու կամացանում էր մարմինս, որը լրիվ հակառակն է ինչ-որ պետք է լիներ։ Վախենալու պրոցես է շատ, որովհետև մի քիչ առաջ ամեն ինչը աշխատում էր, ոտը ձեռը մեկը հիմա զգում ես, որ մարմինդ ոնց որ ավտոն կամաց գնալով կանգնում է ու գիտես մի հատ պահ է գալու, որ այդ ավտոն էլ չի շարժվելու։ Այդ պահն է ես զգում ապե, որ կամացանում եմ ու հասկանում եմ, որ ոչ մի բան չեմ կարող անել այդ process-ի դեմ։ Կամացանում է մարմինս, ֆունկցիաները սա պակասում։ Առաջին միտքը մի անգամից գալիս է այս պահերին ընտանիքդ։ Միջև այդ որ ամիսներով չկաս բան չսան, մեկի հանգարցակի մտածում ես այն մարդկանց համար, ովքեր որ լացում են քո համար, ովքեր որ ցավալու են քո համար, ու հանգարցակի սրտիդ մեջ խիղճ է առաջանում, հանգարցակի։ Ինձ թվում է այդ ամեն ինչը վախի հետ է կապված, բայց որտեվ հասկանում ես, որ դու կորցնելու ես ոչ թե միայն քեզ, այլ կորցնելու ես այդ մարդկանց հետ հարաբերվելու իրավունքը։ Կամացանում եմ այս ընթացքում, ես երևի րոպեներ ա տևում ապե, բայց ինձ թվում է ժամեր։ Նստածս տեղը շատ դժվար եմ շարժվում, բայց որոշեցի նախ առաջինս եղած չեղածը հավաքեմ պահեմ։ Հիշում եմ, հավաքեցի, մեծ տոպրակ էր ինչ էր, փաթաթեցի, տարա զիբիլը բարձրացրեցի տակը, միշտ այնց հիվանդ պատմություն է, չէ՞, շշերը ոնց ենք զիբիլների տակ պամ չտենային, ինչքան ենք խմե, նույնն է նարկոտիկները, եթե ինչ-որ բան կասկածում եք ձեր հարազատի համար, անպայման զիբիլների տակերը նայեք, եթե ինչ կա, ատե է։ Տարա այդ զիբիլը տոբրակով դրեցի փագի, լիքը մոտս նարկոտիկ կար, իր այդ գլանակով բանով թափեցի, դե ասի մեռնել կա, արդեն ոչ մեկ չտենա, հա։ Ինչ այս ընթացքում կամացանում եմ, շունչս է իջնում, արդեն չեմ Սա լրիվ հակառակ ռեակցիա է տվել, փաստորեն քանց թե որ պետքա տար, սա պետք է արդեն արագ շնչեի, քայլեի, վազեի գնայի, սա պատրաստ լինա։ Հասկանում որ շունչս կտրվում է։ Ուրեմն այս վախ չի, ավելի շատ սարսափ է, երևի ավելի ճիշտ բառը այդ կլինի, որտեղ վախը ինչ-որ սպეციფიկ մի բան, տենես ավտոյ է գալի, այդ ավտոյից հասկանում ես, որ սա քեզ խփելու է, հետևաբար գիտես էդի է քեզի վնասող ապրանքը։ Այդ ընթացքում sense մի հատ ահավոր սարսափ էր, որտեղ չէի հասկանում, որտեղից է գալի, ինչ է գալի, խի է գալի, բայց գիտեի, որ գալիս է։ Վերջանում է, շունչս է վերջանում, ֆունկցիաներս է վերջանում, նույն ձևի չեմ կարող մտածել, էլ չեմ արդեն անցավ այդ պահը, որ ընտանիքիս մասին էի մտածում։ Հիմա մի հատ պահ եկա, որ մտածում, օքեյ, սա մեռնելու ես, Էդգար։ Ոնց անես, որտեղ մարդիկ դուրը բացելու են գանտենան, խայտարակ չլնես։ Հայ ենք, չէ՞, դաժե այդ պահին էդ էր ասում մտքով։ Մեռնելուց խայտարակ չլնենք։ Ուրեմն ապարտմենում եմ ես ապրում, գնացի մի հատ պրոստին գտա, պրոստին, սիպտակ պրոստին, եկալ ասի ուրեմն հետևյալն եմ մտածել ակերպես։ Պարկեմ ձիվանին, երեսս փագեմ, որտեղ սկսում է բերանս այլայլվել ապե։ Այսինքն հիշում եմ, այսինքն ծռվում էր բերանս ու չէի կարող հետ ծռեի։ Սկզբից փորձում եմ, հետո հասկացա, որ կորցնում եմ այդ ֆունկցիան եմ կորցնում։ Այսինքն ծռվում է բերանս, ասի, օքեյ, երեսս այլայլվելու է, խայտար երեխես փոքր ապե մտնի ինձ sense տենամ ու այդ մտքերը ինչքան որ չէի մտածել, ինչքան որ դրա մասին ինչ ասես, ապեր սաղ գալիս է մոտդ, մեկի հանգարցես խղճի ինչ-որ խայթ է, ժողովուրդ ջան, չգիտեմ ինչ է, ոնց է, բայց շատ հետաքրքիր է, որ պահ գալի, որ քեզ թվում է, որ ամեն ինչ կորցնելու ես, պահ գալի, որ այդ ամեն ինչ ինչ-որ ունեցել ես, էլ չես ունենալու, ինչ-որ մի բան է ալնում, երևի այդ մարդկային ապը չես ուզում բաց թողես, որտեղ սաղ կյանքը մեզ թվում է ինչ ունենք,
Մերն է ապը, մեկը չեն կորցնելու։ Հատկապես այդ նյութերի տակ որ ելնում ես, ոչ մեկից մտքով չի անցնում, լինի դա ալկոհոլ, հերոին ու ամեն ինչ դրա մեջտեղ օգտագործում, մենք չենք մտածում որ հա էսի անեմ կորցնելու եմ։ Ես մահալնելու է, դա հա եղել է մաման, հա պապան, հա կնիկս, հա երեխեսա նորմալ է սահկանելու։ Ապա մի հատ պահ էր, որ էլ չի լինելու ես ոչի բանը։ Շատ ռեալ, պարզ զգում էի, բերանս ծրվում է, այս մտքերը գալիս է, պրոստինը ձեռս, վերջի միտքը էս աղ է, պարկել եմ ձիվանին, վայասել եմ Տեր Աստված, էլի սենց կեղտոտ, էլի սենց մեղավոր, ոչինչ, մեկա սենց եմ սկսել այս ճանապարհը, քեզանից հեռացել եմ, դու ինձնից հետ մեկա ոչի բան չես ուզում, դե էսա հիմա, տենանք ինչ կլինի։ Աստծո հետ սենց խոսում եմ, դե ինքս իմ արդեն լրիվ ուրիշ տեղ եմ, ինչ չի թվում ինչ որ ռեալ մտքեր է արտահայտում, բայց էսի շատ պարզ հիշում եմ, միակ ամբողջ մտածելս ոնց անեմ երեխեն հանգարց տունը չբացի, տենա այլայլված դիակ, պարկած սենյակի մեջտեղը, որտեվ արդեն այնքան ցավ է պատճառը բոլորին, մի անգամից տեղավորվում է ապը, մի անգամից սկսում ես հասկանալ, որ վայ քո արա, ես ինչ եմ արել, ես խի եմ սենց արել, բայց всё, էլ հնարավորություն չկար փոխելու, բերանս ծրվում է, շարժումներս լրիվ կամացանում է, պարկել եմ ձիվանին, ոտերս սենց կծկվել եմ, պրոստինը սենց քաշեցի, ես ձեռս էլ չի շարժում, քսի սենց որ է Սենց պարկել եմ, պրոստինակ ու սենց իջնում է շնչոր։ Ապե հասնում է վերջիս, էսի երևի րոպեներ է եղել։ Բայց ժամեր ա տևե իմ համար, ժամեր, միշտ նենց հետաքրքիր այն տառապանքը, այդ հոգսը, այդ տանջանքը, որ ամեն նյութ իրա հետ բերում է, վարկյանական հաճույքի հետևանքը ժամերով տառապանք է։ Ով որ օգտագործել է իր կյանքում, լինի դա նարկոտիկ, լինի ալկոհոլ, շատ լավ հասկանում է այս ցավը։ Կողից նայում են ասում, արա սրանք երևի սաղվախ կայֆավատ ինչ լավ ժամանակ են անցկացնում, շատ քիչ ժամանակ։ Մնացածը տանջանք տառապանք է ու պատկերացրեք հիմա այս օվերդոզ եմ ելնում փաստեն, ովքեր որ չեն հասկանում ինչ է կատարվում, դա կոչվում է օվերդոզ, այսինքն դոզան բարձր անում, խառն ալում նարկոտիկը, ճիշտ չես դրսև, ճիշտ չես խառը, հազարը տարբեր բաներ, իմաստը այնա որ մարմինդ չի կարող այդ թույնի քանակը մարսի։ Հետևաբար փակվում է, всё, չի կարող իր ֆունկցիան կատարվի, հիմա այդ է ալնում։ Վերջի շունչս ապենսումը, պրոստինը սենց քաշել եմ, վերանս ծրվել է, շարժում չկա ձեռվոր, անհույս, էլ ոչ միտքս չի աշխատում, ապը մենակ ուրախ է, որ պրոստինը աշկերից սելիսից փագեր, որ ես վերանս սենց արդեն լոզեր էր թափում, ուր որ է, պտի վերջի շունչս էլի, օդը հետ եկավ մի անգամից, սկզբից չէի հավատում, ապը, սպասեցի, ապը, տեսա վերանս դզվում է, Սենց կամած դզվա անցավ էլի րոպեներ, միջև նստա, կամած անցավ, ժամանակ անցավ, երևի մի 5 րոպե միջև նստեցի, պրոստինը միկով գնաց, շունչս տեղ եկավ, հաջորդ միտքը գիտեք որն էր։ Մի անգամից դեպի զիբիլը։ Wow. Այդի հիվանդությունն է։ Այդի սատանայի ներկայությունն է քո ֆիզիկական մարմնի մեջ։ 5 րոպե չէր անցել։ Մեռել էի, հասկացել էի ինչ եմ կորցնում, հասկացել էի ինչ էլ չեմ ունենալու իմ կյանքում։ Այն րոպեին, որ ֆունկցիաներս վերականգնվեց, այսինքն հնարավորություն ունեի նորից այդ նարկոտիկը ընդունեի, այդ էր մտքիս։ Այսինքն հիշում եմ կյանք, հերլա պրոստինը ծալեցի, դրեցի տեղը, գնացի զիբիլիտեց ժեխը հանեցի ու հելա տնից։ Ուզում էի դե գնալու էի տնայով ատվետի, էդ էլ իրա հետևանքները ունի իհարկե։ Այդ է հիվանդությունը, ժողովուրդ ջան, այդ են սատանայի դեմ է կայնած, եթե տես մեկը կա ձեր տներում, առանց Աստծու, առանց Քրիստոսի միջնորդության, համարյա անհնարին է, դրա համար 9 հոգից 10 հոգի, որ գնում է ռիհաբ, հետա գալի նորից է կրկնվում։ Դաժան, մի հատ փաստ ասես, բայց magic, miracle, ոնց էդի փրկվա, ես վստահ եմ ու հավատում, որ դա Աստծո ծրագիրն էր, ես Աստծո հետ այդ ժամանակ կապ չունեի, Սատանայի կամքնա, որ գողանա տանի մահի սպանի, իրա գործնա, գողանա ու սպանի, գողացել էր նարկոտիկի միջոցով, ուզում էր սպաներ օվերդոզի միջոցով, բայց Աստված ուրիշ պլան ուներ, փառք Աստծո, հետի պատմություն մեկ, խնդրեմ հարգելիս։ Wow, that is an amazing story, and that's what I was thinking about, that God watches over us believers, as well as the people that do not believe.
And I want to share with you my story. That was an amazing story, by the way. Praise God. And I'm not surprised by the fact just hit you went back down to the bottom of the trash can to figure out, what Get you my had- stuff back. Get your stuff back. Yeah. I've done it 10,000 different times. Threw it in the trash. Ran back to the trash can as soon as my stash was up. I'll tell you one story about my own where it was concerning alcohol and so we were sitting down and խորոված էինք ուտում տղայքով ես ու իմ ընկերս ու մի քանի հատ ուրիշ տղան նստած խմում էինք այդ մեծ այդ թևդ մտնեմ շշերը որ կան մի հատ խմանք գնացինք մի հատ էլ առանք կեսը խմանք հիմա we have about a bottle and a half of the big թևդ մտնեմ inside of us and we get a call from one of our friends that's in Vegas so we're like what's going on? Oh, I got a free room and I want to see you guys over here. I want to keep in mind this is probably at 7 o'clock at night. Often, we have a bottle and a half down. I want to see you guys over here. I want to see you guys here in a half an hour. And we're drunk. We're like, we look at each other. We're like, you have something to do? He's like, no. He's like, you have something to do? I'm like, no. He's like, let's go. So he grabs his keys and we jump in the car and we start driving to Vegas. And this is up and we're gone. This is the kind of lifestyle that we lived. It was on the go. It was a dog's life in the moment. Get up, go to Vegas. Let's get up and go to Vegas. With what? Who knows? We'll see. And that when you're looking at it in hindsight, when you're looking at it in where we're looking at it from right now, you can definitely see that there was an angel, So we get up and we start driving to Vegas, and not the speed limit. We were going about 120 miles an hour on the 15, and we've been driving for about an hour and a half, and we're more than halfway there. And we're not done drinking. We continue to drink in the car, smoke a few joints, start rolling a few blunts, and we're ready to party. And by the way, we're taking things from LA to Vegas because back then marijuana wasn't legal. You couldn't go into stores and buy weed. You had to know people, and we were taking stuff from over here to over there where we can continue the party. And we have the trunk loaded with all the goodies. And in the car, we're sampling as we're going along, and all of a sudden, we see blue and blue and red lights shining right behind us, and we look at each other. We're like, we're going to jail, and I'm like, pull over. So he pulls over, and cop comes, and he's like. He doesn't even ask, do you know why I stopped you, or just like, get out of the car. And we get out of the car, and because it's on the side of a highway, he's like, come sit in our car. So he takes us to his car, and we go sit in his car, and he sits in his car. He's like, so what's going on, guys? I'm like, so I didn't know what to tell him. I'm like, officer, we were sitting at home. Our friend told us that he's waiting for us in Vegas, and we're just speeding along over there. There's girls trying to get to the room. We're trying to get to the room, and I was smart enough. Even being drunk and the hustler in you comes out when you see those lights.
Այդ լույսերը որ տենում ես մի բան արտանում ա մեջ։ Yeah, I saw the cop was a little bit few years older than me, and I was like, you know what, maybe I can reason with him. So I was like, you know what, yeah, we're going to Vegas, that's why we're driving fast. And he's like, are you guys drunk? I'm like, yeah, we are. We drank, but he's like, do you guys have anything else in the car? No, you didn't. I'm like, yeah, there's You said, yeah, there's weed in the car. Yeah. And I told him, I'm like, yeah, there's a half smoked joint in the ashtray. And he looks at us, he's like, all right, there's nothing else in the car. I'm like, and I'm not gonna tell him that there's the half a pound of weed in the back. in the trunk. But we were professionals at hiding things, so we hid it, we stashed it, and there was a Vesher, so it was gonna be hard for him to find it unless he ripped out the whole car, and the whole side of the freeway was luggages. So he gets out, he starts searching the car, and for about 15 minutes, I'm sitting in the back seat with my friend, and I'm like, we're going to jail in Nevada. Get ready to, start figuring out who you're gonna call. Bam, man. Yeah, you're not gonna have your cell phone. Whose number can you remember? We're gonna be coming and going to court. I hate that process. Nevada, yeah. So he comes, sits in the car. He's like, "You guys are lucky." I'm like, "How so?" He's like, and when he was searching the car, we saw two CHP officers pass by. Oh, something went down. Yeah. So this guy, he wasn't a CHP officer. He was a sheriff. And since we passed by so fast, he thought that we were criminals and we had warrants and things like that. So he's like, since you guys are honest with me, I'm gonna cut you guys a break. Drive safe, drive under the speed limit. You have half the CHP looking for you. He's like, if I didn't stop you right now, those 2 or 3 CHP officers, they were after you guys. He's like, I was going about 90, 95. You guys came and you guys sped right past me. You didn't even see me, Asuma. He didn't even give us a ticket. He just gave us a warning, and we're off on our way. We're looking at each other. We're like, did we just get lucky? I'm like, what are you talking about, get lucky? This was a miracle. This was a miracle. And we get to Vegas, and smoke it up and drink it up. By the way, we're not 15, 20 minutes into it. We continue doing our thing. Right, back to normal, right? It's just like, but no, we didn't care. We didn't care about consequences. We thought we were better than everybody. We thought we were invincible. Nothing can touch us. We get to Vegas. We start spending it up, gambling it up, and we're down to literally. We spent gas all our money. Spent the gas money. We spent the gas money. We have literally $5 to our names, and we're looking at each other. We're like, "How are we gonna get home?" A debit card fraud, We're looking at who could we rob, or who could we call? Give us a couple $100. Let us get home at least. We'll pay you back. We promise, right? So we have $5 left, and we go and we put it on this. There's this gambling game called Let's Ride or whatever, Let It Ride, or I think it was 3-card poker or something like that. So the way that works is that there's 2 jackpots. Okay, there's one jackpot where you get making hingaudestonum, and there's one jackpot where you get making hazardestonum. So we put it on. He put his 5, I put my 5, and we're like, this is it. This is like, we put our last thing, and we're just like praying. We're like,
All of a sudden, հանգարցակի աղոթելու բան բացված Yeah, չէ։ all of a sudden. Տեր Աստված մի բան արա, մի բան Yeah. ալի, սենց չի։ And it's like in slow motion. Քարտերը որ չբացեց, էսի բացեց իմը, and he բացեց Իրանը. I get the biggest jackpot, he gets the second biggest. So now you got 5,000 and 2,500? And this is one out of a million. They had to stop everything. They had to bring the foreman. They had to check the cameras, and they had to check the dealer, make sure the dealer wasn't in on it, because this never happens. This is like one of those stupid games where you're a loser, one way or the other. This nistats, we're like looking at each other. I'm like, did we make a few $1,000 right now? Yeah. All right. So we sit in the car and we're driving home and we're looking at each other like, what a trip, man. What a trip. Get away from the cops, get from finances. Yeah, and it's like you look at it right now and you're like, there was no way that God wasn't in on this with us. Like Աստված միշտ պաշտպանում է իր ընտրյալներին. No matter if you do believe in him or not, doesn't matter. Եթե ծրագիր ունի, հետևից հետ գալիս է։ Հիմա լիքը մարդ նայում ասում է երևի ապե հալավ հիմա մեր երկու բանի բախտները բերել է իրար հետևից է եղել, այսպես բաների մասին հա խոսալու ենք, որ We իմանա only have 30 minutes, guys. We're done this time, but we're going to talk about this. Since մեկ ու մեջ սրանց մասին խոսանք հարգելիներս, զուտ նրա համար, որտեվ այսօր վարը մարդիկ ասում են հրաշքներ չի լնում է։ Իշքան եք բանդից փրկվել, իշքան եք մայից Ըլնում է փրկվել, հրաշքներ, իշքան եք հիվանդանոցից փրկվել, իշքան եք ուրիշ ապետ սրոկներից, կյանք, այդ դատվածություններից, ինչից որ դատվել ենք, եթե դատվենք ընդամենը 5% ու լիքը մարդ հիմա նայում է գլուխները սենց անում, հա, ապե աստված, որտեվ եթե դու դատված լինեիր քո արածների 10%-ի համար, հիմա այս հաղորդումը չէիր նայում։ Հիմա բերդում էիր։ Այդ ձևա, լիքը բաներ մենք անցնում ենք ու մոռանում ենք դրանք։ Մենակ մարդիկ միշտ բողոքում են նրա մասին ինչ որ չունեն, մոռանում են այն բաների մասին ունեն, այն բաներից որ ազատվել են։ Ու եթե մեկ իմա նայում ասում ես հանգարցակի բաներ ա եղել, սենց ըլնում է սաղի մոտ է, ըլնում է ճիշտ ես ասում։ Բայց մենք ասում ենք այսօր, երբ որ ընտրում ես Աստծուն ու խնդրում ես որ փոփոխություն ունի քո կյանքի մեջ, Աստված երբեք չի զլանում գա։ Ու հետաքրքիրն է որ Աստվածությունը մեզ ասում է ինքը մեզ ընտրել էր ի սկզբանե։ Այսօր մենք այդ նույն բարի խոսքը տարածում ենք ու ասում ենք Աստված քեզ ընտրել է ի սկզբանե։ Ինչքան փախնես, ինչքան ժխտես, ինչքան փորձես հեռանալ չի ստանալ ծածվելու, արգելես, դու ինքդ քո դեմ ես կռիվանում։ Աստված ամենակարող է ու ընտրել է քեզ, որպեսզի իր կամքի համեմատ ընդունես իրան ու հասկանաս թե ինքը ինչ ազում քո կյանքի մեջ իրականացնի, որտեվ դա է ամենակարևորը։ Առանց Աստծո անհնարին է երջանիկ լինես, առանց Աստծո անհնարին է համերաշխ ապրես այս աշխարհում։ Նենց որ մենք այսօր քեզի ասում ենք, որ Հիսուս Քրիստոսով առիթ ունես մոտիկանալու Աստծուն ու հայտնաբերելու թե ինչ է իր ամենալավ կամքը քո համար, որտեղ որ գտնում է քո երջանկությունը, խաղաղությունը։ Հաջողություն ենք ասում ձեզ, մինչ հաջող շաբաթ։ Հեռուստադիտողներ, շնորհակալություն ենք հայտնում քրիստոնեական առաքելություն հայոց եկեղեցու կողմից շնորհավետ կանչ հաղորդմանը հավատարմորեն դիտելու եւ աջակցելու համար։ Հրավիրում ենք ձեզ եւ ձեր ընտանիքներին մասնակցելու մեր եկեղեցու բոլոր գործունեություններին Կիրակի ժամը 1-ին հայերեն եւ 3-ին անգլերեն լեզուներով։ Նույնպես ուրբաթ ժամը 7:30-ին Սուրբ Գրքի սերտողությանը։ Ունենք տարբեր ծրագրեր բոլոր տարիքի անձանց համար։ Սպասում ենք ձեզ։